Armen Press-ն հրատվական գործակալության Երևանյան բեսսելեր հեղինակային նախագիծն այշաբաթ ներկայացնում է հայ գրողների գեղարվեստական ստեղծագործությունների լավագույն տասնյակը, 10-րդ հորիզոնականում է Ավետիք Իսահակյանի ժողովածուն, Իսահակյանի մեծ վարպետի գրական ժառանգությունը ազգային հարստություններից է, մեծ գրողի քնարական ստեղծագործությունները շատ հուզիչ են և երաշտական, պատահական չէ, որ նրա շատ բանաստեղծությունների տեքստերով գրվել են բազմաթիվ երգեր. Ռաֆու Խաչագողի հիշատակարանը 9-րդ տեղում է։ Խաչագողի հիշատակարանը հանրահայտ վեպի այս հրատարակությունն իրականացվում է գրողի երկերի 12 հատորյակի տեքստերի հիման վրա։ Ռաֆու Խենթը 8-րդ տեղում է։ Խենթը հանրահայտ վեպի այս հրատարակությունն իրականացվել է գրողի երկերի 12 հատորյակի տեքստերի հիման վրա։ Վախթան Անգանանյանի պատմվածքները 7-րդ տեղում են։ Հեղինակն անմնացոր ցիրով պատկերում է հայրենի բնաշխարը։ Նա խոր պատկերացում է տալիս Հայաստանում երբևէ ապրած եւ ապրող կենդանների մասին։ Անանյանական մարդ բնություն թեմատիկայում արժևորվում են կողքողքի հանդես գալիս մարդն ու բնությունը։ 6-րդ տեղում է Աշոտ Աղաբաբյանի Թագարդ վեպը։ Թագարդի գլխավոր հերոսի անուն ազգանունը հասկանալի պատճառով չի բացահայտվում մամուլում։ Նա չի երևում հեռուստաէկրաններին։ Նրա և նրա մնամանների բացառիկ սխրագործությունների մասին սովորաբար լռում են կամ խոսում միայն տասնամյակներ անց։ Մուրացանի Գևորգ Մարզպետունի 5-րդ տեղում է։ Այս վեպը Մուրացանի ռոմանտիկական պատմաֆիլիսոփայության համապարփակ մարմնավորումն է։ Վեպում Հայոց Բագրատունի թագավորների ժամանակաշրջանի իրադարձություններն են։ Արամ Պաչյանի «Եթե սա գրող է» գիրքը 4-րդ տեղում է։ Պաչյանի «Եթե սա գրող է» նոր գրքում տեղ են գտել վերջին տարիներին գրված ստեղծագործությունները։ Մհեր Արշակյանի «Պսևդոստիխներ» գիրքը 3-րդ տեղում է։ Այս գրքի բանաստեղծությունների մի մասը կարելի է դիտարկել իբրև ոճի պարոդիա, մյուս մասը որպես բովանդակության պարոդիա։ Գրիգոր Քեշիշյանի «Շելան» 2-րդ տեղում է։ Շելավի բակը հավակնում է դառնալ այս ամառվա ամենասիրված գիրքը։ Հայ երիտասարդի ու հրեա աղջկա Անհույս Սիրոպատմությունը 1940-ականների Բեյրութում ու անցյալի հետ հանդիպումը տասնամյակներ անց հետաքրքրական է։ Առաջին հորիզոնականում է Ռուբեն Եսայանի հեղինակած «Թունելից 13 կիլոմետր հեռավորության վրա» վեպը, որը հայկական գրականության առաջին սարսափ թրիլեր ժանրի վեպն է։ Այն պատմում է Երևանի Պետական Համասանի ֆակուլտետներից մեկում սովորող մի խումբ ուսանողների մասին, որոնք ուսումնական տարվա ավարտին որոշում են գնալ քաղաքից դուրս։